իրականից ենթադրում, որ ես կարող եմ որևէ անկողմնակալություն ցուցաբերեմ ձեր անձի նկատմամբ։ Անձնական։ Հա։ Ներողություն, խոսելիս միացրեք։ Մենք իրար հետ անձնական հարաբերություն դժվար թե ունեցած լինենք, համենայն դեպս ես չեմ մտաբերում։ Ես էլ չունեմ։ Դա ի՞նչ է ձեզ թույլ տալիս ենթադրելու, որ ես կարող եմ, օրինակ, ազգային ժողովի խմբագիրացումը ունենալ դժվար։ Ձեր դրսևորած վարքագիծը որպես ԲԿԽ անդամ, օրինակ էլ ձեր ներկայացված փաստաթղթերը, օրինակ, օրինակները բացակի ժամանակ կուզենաք, բազմաթիվ են։ Մի հատ պարոն Հարություն։ Ուղղակի այնպես չստացվի, որ արդեն բացակի միջնորդության շուրջ կոնտեքստ ստանա, այն ինչ որ ձեր վարքագիծը, ձեր տրված գնահատականները, այն գործով բոլոր խախտում է ճանաչվել սահմանադրական դատարանի կողմից։ Օրինակ, դուք դատավոր եք աշխատել երկար ժամանակ, եղե՞լ է, որ ձեր կայացրած վճիռը որոշումները պետք է Բազմիցս։ Բայց այդ դեպքում թույլ է տալիս ենթադրելու, որ որևէ մեկը ձեր նկատմամբ որևէ այդպիսի արտահայտություններ թույլ կտա։ Ընդհանրապես սենց է, հետևյալ հիմա, դուք էլ եք չէ՞ քրեական դատավարության ոլորտի փորձառու։ Ես 20 տարվա փաստաբան Երբ որ մեկ անձի վրա գործով եղել է, երբ որ ձեր ակտ է անում, բայց ես իսկ թույլ չեմ տրում։ Դուք եք մեկ, ձեր բողոքի հիման վրա։ Ինչ կապ ունի։ Չէ, հարցում եմ։ Ես հիմա պարզաբանեմ ձեր ասածը, անհրաժեշտություն ունեմ, երբ որ որևէ մեկի վերաբերյալ գործ ես գնում, կայացնում ես դատական ակտ, հետո այդ դատական ակտը բեկանվում է, այդ դատավորը երբեք էլ այդ գործով դատավոր չի կարող լինել։ Քանի որ առնվազն երբ անձի մոտ, ում վերաբերյալ կայացված ակտը բեկանվել է, դա կողմնակալությունը փաստացի տակ է առնում։ Ու դա օրենքի ուժով է քրեական դատավարությունում, ձեր փորձառությունից համոզված եմ գիտեք, որ չի կարող այդ դատավորը այդ գործով դատավոր լինել։ Շատ շնորհակալություն, պարոն Հարություն։ Շնորհակալություն, պարոն Թումանյան, շնորհակալություն։ Ինչ-որ ավելացնելու բան ունեք, ես մաս։ Ես ամենը, քանի որ լրագրողներ կա, ես շատ պարզ կարող եմ ասել, ես Դավիթ Հարությունյանի նկատմամբ որևէ անձնական դրական կամ բացասական վերաբերմունք չեմ ունեցել և չունեմ։ Եվ որևէ մեկին խնդրում եմ, որ կասկածի տակ չառնի, որևէ անձի նկատմամբ այս գործով աշխատելու ժամանակ իմ սուբյեկտիվ կամ որևէ անձնական շահագրգռվածության ակտ կայացնեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես հստակ նաև դատավորներ եմ եղել, 20 տարվա մեջ որևէ դատավորի նկատմամբ որևէ նման արտահայտություն չեմ արել, պահանջում եմ, որ նաև հարգանքով մոտենան այն աշխատանքը, որ ես կատարում եմ։ Շնորհակալություն։